Հարգելի կառավարություն, մեծարգո վարչապետ, հարցս ուղված է ձեզ։ Օրերս կայացած հանրային ռադիոյում հարցազրույցի ժամանակ նշեցիք, որ Վրաստանը տարիների վեր ռազմավարական բնույթի խոր հարաբերություն ունի մեր հարևան պետությունների հետ, սակայն նմանօրինակ մակարդակի հարաբերություններ չունի մեր հետ։ Սակայն հարցազրույցից առաջ ձեր Վրաստան կատարած այցի ընթացքում ստորագրվեց Հայաստանի Հանրապետության և Վրաստանի միջև ռազմավարական գործընկերության հաստատման մասին հռչակագիրը։ Այսպիսով կարող ենք ենթադրել, որ Հայաստանի և Վրաստանի միջև ռազմավարական բնույթի հարաբերությունները նոր փուլ են մտնում կամ սկիզբ է դրվում նմանօրինակ հարաբերությունների ստեղծման։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Համեցեք, պարոն Փաշինյան։ Շնորհակալ եմ հարցի համար։ Իրականում հանրային ռադիոյում տված հարցազրույցում ես խոսել եմ պաշտպանական ոլորտի համագործակցության մասին և նույնիսկ ըստ էության ռազմաքաղաքական խորը համագործակցության մասին, որ Վրաստանը ունի Թուրքիայի և Ադրբեջանի հետ, և հարցադրում եմ արել, թե մենք պետք է ունենանք այդ հարցերի պատասխանները, թե ինչու է այդպես, և նկատի ունեմ ընդհանրապես մեր միջավայրի հետ կապված խնդիրներ քննարկելիս, մենք որպես կանոն հարցերը դիտարկում ենք Թուրքիայի և Ադրբեջանի տրամաբանության մեջ, և ես կարծում եմ, որ շատ հաճախ սա մեզ այնքան էլ չի օգնում ընկալել օբյեկտիվ իրականությունը, և ես շատ դեպքերում ասում եմ, որ իրականում դա այդքան էլ ճիշտ մոտեցում չէ, որովհետև հայտնի պատմությունների և պատմության բերումով այդտեղ էմոցիաները, երբ որ վերաբերվում է Ադրբեջանին և Թուրքիային, գուցե մեզ այդքան էլ լայն հնարավորություն չեն տալիս օբյեկտիվ միջավայրի հետ կապված օբյեկտիվ եզրահանգումների գալ։ Ինչ վերաբերվում է Վրաստանից ստորագրված ռազմավարական գործակցության և երկխոսության մասին հռչակագրին, ես կարող եմ ասել, որ այնտեղ ըստ էության նախատեսված են բոլոր ուղղությունները, և սա արտահայտել է երկու երկրների կառավարությունների կամքը այդ ողջ օրակարգով գնալ առաջ, և նաև վերադառնալով նոր սահմանադրության գաղափարի վերաբերյալ պարզաբանմանը, որովհետև նախորդ հարցին ի պատասխան ես չհասցրեցի ամբողջությամբ պարզագանքել, ձեր հարցն էլ, եթե ոչ ուղիղ, այնուամենայնիվ կապ ունի, որովհետև տեսեք, մեր միջավայրը և մեր հարաբերությունները փոխվել են, այսօր աշխարհը, ընդհանրապես գլոբալ աշխարհը այնպիսին չէ, ինչպիսին էր, ասենք, 5 տարի առաջ կամ 6 տարի առաջ։ Մեր հարաբերությունները ըստ էության ոչ մի սուբյեկտի հետ նախկինը չեն, այսինքն փոխվել է նաև այդ հարաբերությունների բնույթը, փոխվել է նաև մեր տարածաշրջանը։ Գիտեք, ես կարծում եմ, որ մենք այդքան էլ գուցե չենք շեշտադրել, բայց մեր տարածաշրջանում շատ էական իրողություններ են փոխվել, և այդ իրողություններից մեկը Վրաստանի Եվրամիության անդամության կարգավիճակ ստանալն է, և սա թեկնածուի կարգավիճակ, Եվրամիության անդամության թեկնածուի կարգավիճակ ստանալու փաստն է, որը ուզենք թե չուզենք, օբյեկտիվ ազդեցություն է գործում մեր տարածաշրջանում։ Հիմա տեսեք ինչ է ստացվում, որ մեր հարևան երկրներից երկուսը ունեն Եվրամիության անդամի թեկնածուի կարգավիճակ։ Եվ եթե նախկինում կարելի էր ասել, որ Եվրամիությունը ուր, մեր տարածաշրջանը ուր, հիմա Եվրամիությունը փաստացի ըստ էության մեր տարածաշրջանն է, և մենք այս փաստի հետ պետք է հարաբերվենք, և նաև այդ առումով շատ կարևորում եմ Վրաստանի հետ ռազմավարական երկխոսության մեկնարկը, և ընդ որում այդ հարցերն էլ, բազմաթիվ հարցեր կան, որ մենք ասում ենք, բա ինչի են բանը ընդեղ սենց թե կադրած, և այլ են, և այդպես շարունակ, մենք այդ տեղից պետք է կարողանանք
գնալ եւ այդ շղթան կառուցել միջև ռազմավարական մակարդակ պատճառները եւ լուծումները նույնպես հասկանալու։ Արձագանք չունեք։ Արձագանք, հա լավ։ Եթե ավելացնելու բան ունեք, պարոն վարչապետ։